2021-ի մարտին որ ադրբեջանցիները մոտ 1 ժամ փակեին պահել կապան ճակատային ճանապարհի իրենց վերահսկողության տակ անցած հատվածը։ Հիմա կապան ճակատային ճանապարհին ենք եւ ընդհանրապես մի քանի մետր հեռավորության վրա այն 4 կիլոմետրանոց հատվածն է, որի վրա ադրբեջանցիները վերահսկողություն ունեն։ Քանի որ թշնամին օրերս փակել էր կապան Գորիս միջպետական ճանապարհը, հետեւաբար այստեղի բնակիչները մարդիկ մտահոգություն ունեն, որ հնարավոր է այս հատվածներում եւս թշնամին դիմի սադրանքի։ Չնայած ազգայնամտանգության ծառայության սահմանապազորքերը ուժեղացված ծառայություն են իրականացնում, բայց երաշխիքներ չկան, որ այս հատվածում թշնամին չի փակի մայրուղին, այլ ընտրանքային ճանապարհն ուղղակի անհրաժեշտություն է։ Ճանապարհը փակվելու դեպքում մենք կիսաշրջափակման մեջ ենք մնում, այլ ընտրանք չունենք այս պահ ճակատային շիկաող սրաշեն, ներքին հանդ եւ ծավ գյուղերը երկու տարբերակ, մեկը դեպի Մեղրի բդի հետ գնանք ստեղից, եթե ասենք աստված չանի մի օր երեք օր տենց մշտական մնա փակված։ Այսինքն 4 հաշվարկով 12 անգամ կերկարի ճանապարհը, 15-20 րոպեում կապանից ճակատեն հասնելու համար ստիպված կանցնենք ավելի քան 4 ժամ վաճամփա։ Մեկ էլ մի այլ ընտրակային ճանապարհ ունենք, անվտանգության պայմաններից ելնելով ես չեմ կարող ճանապարհի տեղանքը, դիրքը ասեմ որտեղից է, պարոն Փարսյանի ջանքերով, իր այդ դոնոր կազմակերպությունների ջանքերով սկսված այդ շինարարությունը։ Գարիկը այս ճանապարով օրը մի քանի անգամ գնում գալիս է, տեսնում ադրբեջանցիների սփաթը։ Թուրքին ով վստահում, կարալի բեմա փակի այս ճանապարհը։ Ընդեղել, ես միշտ գնում եմ գալիս, իրանցել եմ տեսնում, իրանքել եմ տեսնում։ Փոսիկը, որի 4 կովը անցել ու մնացել է ադրբեջանցիների մոտ, համոզված է, միայն ճամփա չեն փակի, խելքներին փչեց, գերիկը վերցնեն։ Մեկը մի օր լնելու է դա։ Մի օր չեպելնելու անպայման կամ մերոնց կողմից հալնելու կամ իրենց կողմից հալնելու կամ արդեն տանելու անասուն, իսկ թումա ճիշտ նայն է, որ մի քիչ հետ քաշվեն, մի ջանկյալ տեղը լնել, որ իրենք էլ իրար չհանդիպեն, թե չեստես ամեր վիշկ են կայնած են, մետրուկեսի վրա են կայնած, հնարավոր է եսի բախումներ առաջանա բանան այդենց էլի։ Ես մի քիչ շատ ռիսկով տիկին եմ։ Համարան վարկ է վերցրել, խանութ դրել, ճամփեն երկարեց, ապրանքը կթանկանա, ռիսկով տիկինը տակ կտա։ Շատ են ասում, ոնց ես գնում, չես վախենում։ Ճիշտ ասած շատ են վախենում, շատ են, հա, որ գնում են գալի շատ տհաճ է, թե ինչ, նայում ենք, պատահել ասել ճանապարհով, գնում ես 2 մետր, հեն, ամուսուս ասում, նայի, մուշ են ուտում, այդ անասուների նայի, բայց աշխատում ենք խոչընդոտներ չարաշացնենք, որ անախորժություններ չլինի։ Թշնամու զբաղեցրած դիրքերից մարզկենտրոն կապանը բռի մեջ է, իրավիճակի սրման դեպքում միայն ճանապարհի հարցը չէ, քաղաքը կհայտնվի ուղիղ նշանառության տակ։